Որպես հայ պահանջում եմ Ռոբիկին, Սերժիկին, Արթուրիկին, Իշխանչիկին անմիջապես ձերբակալել։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության, Հայ Հեղափոխական Դաշնակցություն պատիվ ունեմ կուսակցությունների համարել անօրինական, հակազգային, տերրորիստական կազմակերպություններ, փակել նրանց գրասենյակները, բռնագրավել դրանցում եղած գույքը ու փաստաթղթերը, ղեկավարներին ձերբակալել, իսկ նրանց մեջ եղած օտարերկրյա գործակալներին մեկ շաբաթ տալ Հայաստանը լքելու համար։ Նիկոլ Փաշինյանը, քաղաքացիական պայմանագիր կուսակցության խորհրդարանական մեծամասնությունը, պետական անվտանգության խորհուրդը, ի վերջո, պետք է գիտակցեն, որ գործ ունեն ոչ թե ընդդիմության, այլ կազմակերպված հանցավոր բանդայի հետ, որոնք այլ երկրի պատվեր են կատարում և ուզում են վերացնել Հայաստանի Հանրապետության անկախ պետականությունը։ Այնպես որ դեմոկրատական ազատությունների և մարդու իրավունքների պաշտպանությունը, հարգելու պահանջները և պատճառաբանությունները անիմաստ են, որովհետև աշխարի ոչ մի դեմոկրատական երկիր չի հանդուրժի իր ներսում հակապետական, հակազգային և հակամարտկային գործողություններ ծավալող ահաբեկիչ հանցագործներին։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Դավիթ Ղամբարյանը։ Ձեր իշխանության տարիներին հրեշ և մերժիկ, ինչքան ուզում ընտրությունները խփում էիք։ Եկել է ձեր իրական ձայները հաշվելու ժամանակը։ Տեսնում եք համահայկական ատելությունը ձեր ձեզ սատարող ծախու դաշնակների հանդեպ։ Հիմա հասկանում եք, որ օտար եք, ներդրված էիք օտարի կողմից։ Դա է պատճառը, որ անխնակ հանդում և ապականում էիք մեր տունը, այլասերում էիք հասարակական միտքը, խոսքը, մտածողությունը։ Ոչինչ, դա էլ կհաղթահարենք, իսկ ձեզ այնպես կսսկվացնենք, որ ամեն խոսքից առաջ 7 անգամ ներողություն կխնդրեք և կխաչակնքվեք, հասկացաք, հաբրգած ճիվաղներ։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Զոյա Թատևոսյանը։ Ես ճիշտ եմ հասկանում, որ Գյումրու սկանդալային գաստրոլներից հետո միակ քաղաքական տեքստը, որը բարձրագույն փրկչային խորհրդի մակարդակով քննարկվում է, դիմադրության շարժումը, դա Ոմն Ախուրյանցի Անոյի տեքստն է։ Դե իհարկե այս ամենը երեք շիրակցիների հարթավայրային շրջանների բնակիչների հասցեին յուրային կվն շիկների շլաչուրցիչ ու փուլապաթեթային քաղաքական տեքստ է, կամ Վանաձորում տոնածառահարդար կանանց և մայծյախոց տղամարդկանց մատնապաթաթածային ակտը անտեսելուց ու լռության մատնելուց հետո, թե բա աղետ է, բա իհարկե աղետ է, որ այստեղ եք, ուրեմն աղետ է։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Ստյոպա Սաֆարյանը։ Շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին և եղեք տեղեկացված, ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։